каждый кусок такого разрушенного Хачкара на 1000 лет старше Азербайджана. Страны фантома. Հարգելի հերոսադիտողներ, այժմ օթային տագնապ է, դուք արդեն լսում եք, թե ինչպես է որոտում պատյունները, մենք հիմա հակիրճ լուրերով ընդհատվում ենք, և եթե ամեն ինչ կլինի կարգին և հանգիստ, կփորձենք շարունակել թողարկումը։ Նրանցից մեկը առաջինը Իդլիբի նահանգի Սարակեպ շրջանից է, երկրորդը Բուն Իդլիբ նահանգից է, և երրորդը լսենք, որ այո, հերթական մեր հակաօթային ոչ Եկել է ժամանակը ասելու ճշմարտությունը, դուք սիրում էիք երկիրը, բայց ատում էիք պետությունը, դուք պատրաստ էիք հավատալ կեղծ մարգարեներին ու մարգարիտներ շախտալ դիմացը խոզերի, երկրի կենացը խմելով դուք առաջին թռնողն եք, զինվորի կյանքին մեռնելով դուք վերջին մեռնողն եք, ձեր կողնակի ստխմարը ձեր համար մեծ հանճար է, կարևորը անխապան հասնի պարգև ավճարը, դուք սև սպիտակի վերացեցիք կյանքը բազմագույն, որ իրականում վայելեք ձեր սեռը երկնագույն, բաժանեցիք, պարակտեցիք ու քանդեցիք երկիրը, ձեզ տապահարում են միայն թուրքերը ու նախիրը, մեր հողը ձեր օրոք այրյան գույնով ներխվում է, և այն ամենը ինչ ասում եք նույն պահին հերքում է, շուտով վստահ եմ հերթվելու է և ձեր գոյությունը, դուք սիրում էիք երկիրը, բայց ատում էիք պետությունը, 3 տարի առաջ բացահայտվեց ձեր էությունը, դուք սիրում էիք երկիրը, բայց ատում էիք պետությունը, դուք ստով կերակրում էիք աշխարհը սփյուռ հայերին, հեղում կատարելով օդում կախված լուրերին, ձեր ստերին ծափային տալիս Սուրգուտից Սոչի, այստեղից ռուսերեն կասեմ, «Хочешь, не хочешь, живя в другой стране, любить родину каждый рад, ведь безопасно из Москвы мечтать про Арарат, и сидя у компьютера в центре Ростова, любить Гюмри и Эчмиадзин проще простого». Вы хлопали тому, кто ненавидит Арцах с детства. Сейчас его боготворит Алиево семейство. Ведь Шуши теперь в руках врага и оккупанта, а в государстве царит ложь тень капитулянта. Вы помогли создать ему лишь бархатное царство. Любить страну не значит презирать государство. Еле дождь на тело, маски дужевы, Эдин хотели макзин, кашир сарнивы. Դուք կարմիրով ներկեցիք հայերի նոր պատմությունը, դուք սիրում էիք երկիրը, բայց ատում էիք պետությունը, հայի այգիներում բուծեցիք թշնամական որդը, հենց ձեր օրոք թևեր առավ թուրքի կովկասյան սոտը, հենց ձեր օրոք քարուքանդ եղավ հաղթական բանակը, ձեր ապաշնորությամբ հային սպանեց համավարակը, Շուշանը Հադրութը Ալմաան զամանը գերեջեք, ու բայրակին մեզ շեյտլերի մոլ մեզ վաթանը բերին մեզ, դուք թուրքերին բերեցիք մինչև մեր տունն ու դուռը, դուք Վազգենի արձանից հանեցիք ձեր մուրը, դուք պարելով Շուշի բերեցիք թավշ Շիա փթախտը, և ձեր օրոք պարզվեց Շուշին դժգույն ու դժբախտը, Ավիե հմմտնա սմաղ յադունա լատ լաբի դելակ անասմի ջեշ արմինիա, հենց ձեր օրոք վերջացավ երրորդ հանրապետությունը, դուք սիրում էիք երկիրը, բայց ատում էիք պետությունը, շատ շահիչներն ընկեր մազգի հարվածից, չես վհատվել անգամ կրծքիդ խորվերքից, ավվեր ձեր կանք ես կրել Հոգամ թովարի, դու քաչ զինվոր ազգի ու գաղափարի, միակն է այս ու էդ հայ ազգի առաքելությունը, սիրելով երկիրը պետք է կառուցենք մեր պետությունը, միակն է այս ու էդ հայ ազգի առաքելությունը, սիրելով երկիրը պետք է կառուցենք մեր պետությունը, միակն է այս ու էդ հայ ազգի առաքելությունը, սիրելով երկիրը մենք կկառուցենք մեր պետությունը, միակն է այս ու էդ բոլորիս առաքելությունը, սիրելով երկիրը մենք կկառուցենք մեր պետությունը, միակն է այս ու էդ հայ ազգի առաքելությունը, սիրելով երկիրը մենք կկառուցենք մեր պետությունը,